Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ ես իրով ուզում եմ տեղեկացնել, որ օրերս տեղի է ունեցել կոմպոզիտոր Շուշան Սարգսյանի ու երգչուհի Անի Մանուչարյանի հայ երգի եւ տեսահոլովակի փակ պրեմիերան։ Հայ երգն ու տեսահոլովակը նվիրված է հային, որտեղ էլ որ նա լինի, այն թարմ կոչ է համախմբվելու հայի տեսակի արժեքների շուրջ եւ հիշելու թե ով ենք մենք։ Եվ այս առիթով մեր տաղավարում են կոմպոզիտոր Շուշան Սարգսյանը, երգչուհի Անի Մանուչարյանը եւ խոսքերի հեղինակ Էլիտա Հարությունյանը։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Խոսենք։ Շատ լավ, հիանալի։ Շատ լավ, Շուշան, երբ մեր տաղավար եք գալիս, ես արդեն պատկերացնում թե ինչ նոր ու մեծ հետաքրքիր պրոյեկտ եք նախաձեռնել։ Այս անգամ խոսում ենք հենց այս պրոյեկտից, որ կոչվում է Հայ։ Այո։ Մի քիչ պատմենք այս մասին։ Ասեմ, որ Անիի հետ վերջերս ենք սկսել աշխատել եւ արդեն երրորդ երգի վրա ենք աշխատում, որոնցից մեկը հայ երգն է եւ ինչու հայ, որովհետեւ Հայաստանի մասին շատ երգեր ունենք, բայց մեր հենց հայի լավ տեսակի մասին, մեր ուժի, մեր հավատարիմ լինելու, մեր պայքարող տեսակի մասին մենք կարծես թե ոչինչ, ես նայում եմ, տեսնում եմ, որ չկա։ Ու դա ինձ միշտ հուզում էր, ինչու է այդպես։ Ճիշտ ասած, որոշակի մեղեդային գծեր վաղուց ծնվել էին ու ես մտածում էի, որ այսպիսի տեմբր կուզեի, որպիսի երգեր, ու երբ որ Անիի հետ ծանոթացա, լսեցի նրա ձայնը եւ հասկացա, որ կարելի է այդ երգը հիմա արդեն իրագործել, ձայնագրել, պատրաստել եւ այլն։ Եվ սկսեցինք աշխատել հայ երգի վրա, որը այդպես կկոչվի նաեւ Անիի առաջին ձայնասկավառակը եւ համերգային ծրագիրը, որը մենք հետագայում նախատեսում ենք հենց հայ է կոչվելու։ Հետաքրքիր է, իսկ Շուշանի հետ աշխատելը ես գիտեմ, որ շատ կոմֆորտ է եւ ինքը շատ խստապահանջ ու պահանջկոտ է։ Մի քիչ պատմեք այդ մասին։ Այո, շատ ճիշտ եք, բայց քանի որ ես ինքս էլ այդպիսին եմ, դրա համար մենք շատ լավ կարողանում ենք համագործակցել, կես խոսքից հասկանում ենք իրար ու շատ հաճելի է իրականում Շուշանի հետ աշխատելը։ Եվ շատ բարդ չէ։ Ինձ համար բարդ չի, անկեղծ ասած։ Շատ հաճելի է։ Ասեմ, որ Անին պրոֆեսիոնալ երգչուհի է, սովորել է կոնսերվատորիայում եւ ունի շատ լավ կրթություն եւ դա զգացվում է նրա հետ աշխատելիս ստուդիայում, հենց ձայնագրման, նա շատ արագ կես ժամում, 1 ժամում ձայնագրվում է, որը ֆանտաստիկա է ուղղակի, որտեղ արտիստներ կան, որոնք կարող է միգուցե լավ են երգում բեմի վրա, բայց ստուդիայում միկրոֆոնի առջև դա ուրիշ աշխատանք է եւ իրենց կարող են կորցնել երբեմն։ Եվ ինքը աշխատում է այնպես, կարծես թե ամբողջ կյանքում միկրոֆոնի առջև ստուդիայում ձայնագրվել է։ Եկեք չսպասեցնենք հեռուստադիտողներին եւ մենք էլ դիտենք հայ երգի եւ տեսահոլովակի պրեմիերան անենք մեր տաղավարում, հետո վերադառնանք ու շարունակենք մեր զրույցը։ Երգդ հայերեն է, սիրտդ կարոտել է, հողդ բաբախում է, քեզ կանչում է ու սիրում է, լույսդ խավարել է, հույսդ առավել է, կամքդ միշտ կայուն է, ապրեցնում է, արարում է, հայ, դու կարող ես, հայ, պայքարող ես, վաղը, որ գալու է, չեր մարևը բացվելու է, սերդ հայերեն է, հույսդ ապավեն է, լույսդ երկնքում է, տղերքի ձայնով երգում է, վերքը դեռ այրում է, ցավը հիշեցնում է, սերդ հաղթելու է, իր լույսով քեզ գրկելու
Վաու։ Շաքաղվեցի։ Հետաքրքիր է, երաժշտությունը բնականաբար ինքը իր թելադրում է, հա, գիծը, բայց բառերը արդեն այս ամեն ինչը դասավորում եւ իմի են բերում։ Դժվար չէր բառեր, այսպիսի բառեր գրել։ Որովհետեւ սիրո մասին միշտ գրելը ավելի հեշտ է։ Համաձայն եմ եւ հատկապես հայի մասին այսօր գրելն է բավականին դժվար, որովհետեւ ժամանակը թելադրում է մի քիչ նուրբ վերաբերմունք այս ամեն ինչին, որովհետեւ մենք այսօր բավականին խոցելի ենք այս թեմայով, բայց այս ամենով պայմանավորված դու ուզում ես որ թունելի վերջում անպայման լույս լինի, որ մարդիկ դա տեսնեն, հավատան, եւ եթե այսօր ջրի երես դուրս է եկել մեր արատը, մեր վատ կողմերը, մեր թուլությունը, ապա դու ուզում ես, որ հակառակը ցույց տաս, որ դու կարող ես, դու պայքարող ես, դու արարող ես, կամ քարավել ես, սրա հաղթելու է, արև բացվելու է։ Ահա։ Սկզբում խոսքը ստեղծվեց, հետո երաժշտությունը, թե հակառակը։ Երաժշտությունն է։ Խոսքերը եւ ես միայն պատկերացնում եմ, որ էլիտան պիտի գրի, որովհետեւ էլիտայի հետ մենք շատ գործերի վրա ենք արդեն աշխատել, շատ նշանակալի գործերի վրա եւ նա բազմից ապացուցել է, որ կարողանում է շատ կիրթ, նուրբ, շատ արդի միևնույն ժամանակ տեքստ գրել եւ տեքստեր, որովհետեւ յուրաքանչյուր երգ, որը մենք անում ենք, ես մտածում եմ, որ սրանից ավելի լավ ինքը չի կարող անել, բայց ամեն անգամ էլ ավելի եւ մեր համատեղ աշխատանքը շատ կոմֆորտ է իհարկե։ Շնորհակալ եմ, ինչ լավ որ ձեր հաղորդումը կա, լավ բաներ լսեցի իմ մասին։ Լավ, ինձ հետաքրքիր է, հա, # երգը որպես հեղինակներ բաց թողնում, որովհետեւ երբ որ գրում եք, սաղ ձեր մտքերն է, երաժշտությունը, բառերը, բայց երբ որ տալիս եք արդեն արտիստին, երգչին, կարելի ասել բաց եք թողնում, վերջ, այլ ձերը չի։ Ну, ճակերտավոր ձերը չի։ Այո, բայց արտիստն արդեն ամեն անգամ տարբեր տեղեր կատարելով ինքն իրենն է տալիս։ Իսկ դուք հեշտ եք այդ process-ը տանում, հա, բաց թողնում։ Այո, այդ բաց թողնելու process-ը երկար տարիներ սովորել եմ, ճիշտն ասած, սկզբում շատ բարդ էր դա անել, բայց երբ որ Հայաստան երկիրը առաջի անգամ բաց թողեցինք ու մարդիկ նույնիսկ շատերը չգիտեն, որ դա իմ երգն է, որտեվ ինքը այնքան ժողովրդինն է արդեն, որ ինքը ոչ կապ ունի իմ հետ, ոչ անի հետ, ինքը դարձել է ժողովրդին է եւ ես կարծում եմ ցանկացած կոմպոզիտորի համար, ցանկացած ստեղծագործողի դու էլ կասես նույնն Էլիտա ջան, որ երբ որ քո գործը այնքան է սիրվում մտնում ատներ եւ մարդիկ իրենց են համարում, դու արդեն որպես ստեղծող մղվում ես մի հատ ուրիշ քո միսիան քո միջոցով Աստծո ոնց որ խոսքը եւ ուժը փոխանցելն էր այդ պահին, այդ էր պետք փոխանցել։ Այսինքն քո միջոցով ինֆորմացիա է գալիս, որ դու փոխանցում ես եւ վերջ, դու կարողանաս բաց թողես։ Եվ նաեւ երկիչը պետքա չկարճի երկից, որովհետեւ մենք ոչ մեկս հավիտյան չենք, հավերժ չենք։ Մենք չենք լինելու, բայց մեր ստեղծածն է մնալու եւ փորձելու եք կրթել սերունդներ եւ այնպես պետք է արարել, որպեսզի մեծ պատասխանատվությամբ, որովհետեւ այդ շնորհները հենց այնպես չեն տրվում։ Իրանք տրվում են, դու պետք է դա արժևորես, կարողանաս քեզ դիտարկես որպես այդ այնց բաց թողող, որովհետև եթե դու կարճ ես սպահես, դա մեծ էգոիզմի մասին է խոսում եւ արվեստը կապ չունի էգոիզմի հետ։ Արվեստը լրիվ ուրիշ տեղ է, ուրիշ արժեքների հետ կապ ունի։ Եվ մենք երաժշտության միջոցով, խոսքերի, երգի, վոկալի, տեսահոլովակի ամեն ինչի միջոցով փորձում ենք այդ ոնց որ ուղերձը հաղորդել։ Եվ ուզում եի նաև շնորհակալություն հայտնել Արտյոմին Բաղդասարյան, որ այդ մենք արդեն երկրորդ անգամ ենք աշխատում ժամե երգից հետո, եւ նաեւ այստեղ նույնպես կա արհեստական բանականություն, որի միջոցով նա փորձել է ստանալ հայ կնոջ եւ հայի տեսակի տարբեր դարաշրջաններից եկած կերպարներ, որը կարծում հիանալի կերպով է արել եւ շատ ճաշակով եւ էսթետիկ է տեսահոլովակը ստացվել, որը մեր օրերում շատ քիչ է, որ լսում ես ամեն ինչի համադրությունը, միաձոլումը, խոսքի, երաժշտության, կադրի, արտիստի, արտիստիկ լինելու եւ նաեւ այնպես պիտի մատուցվի այդ ամենը, որպեսզի արտիստի հոգին էլ դու տեսնես, հոգին։ Մեր առջև այդպիսի խնդիր էր դրված։ Ինչ կասես։ Մենք տեսանք ամբողջությամբ ձեր էմոցիաները։ Առաջին անգամ երբ որ Շուշանին ասացի, ուզում եմ երգ հայի մասին, ես պատկերացնում եմ, որ այսպիսի երգ է լինելու, ու երբ արդեն խոսքերը գրվեցին, ես եւ Շուշանը 2 օր չենք կարողանում ուշքի գալ, որ այսքան դիպուկ երաժշտության հետ համահունչ խոսքեր գրվեցին, ու իմ նպատակն էր այս երգը երգելով ցույց տալ հային ով ենք մենք,
վերադառնանք մեր ակունքները, հասկանանք մենք ինչ կարող ենք ու մենք շատ բան կարող ենք, երբ որ միասնական ենք։ Այո։ Պայքարող ենք, դարեր շարունակ մենք դա ապացուցել ենք, որ կայուն ենք, պայքարող ենք, կանք եւ միասնական լինելու դեպքում նաեւ շարունակելու ենք դեպի արև գնալ, այսինքն արևը բացվելու է հաստատ։ Նշեցիք, որ երրորդ համագործակցությունն է Այո։ այս երգը, առաջին երկուսը ինչի մասին են։ Ուրեմն մեկը սիրո մասին է, մյուսը այս պահին մոր մասին է, որի վրա աշխատում ենք այս պահին արդեն։ Էլիտան զարմացած նայում, որովհետև շուտով սկսվելու են խոսքերի վրա արդեն աշխատանքը, եւ մենք Անի հետ որոշել ենք, որ այս ալբոմը ամբողջովին կանենք երեթե Էլիտայի հետ, որովհետև մենք ուզում ենք մի գիծ պահենք, մի ոճային ուղղվածություն, մի ձեռագիր, այո, եւ դրանով իսկ կառուցենք ամուր համերգային ծրագիր նաեւ, Իսկ ինչու էլիտան տեղյակ չէր այդ մասին։ որտեվ երեք նոր մեղեդին ենք հաստատ։ Էլիտան շատ սիրում է ձեր հաղորդումը։ Դուք շատ Մենք ձեզ առասարակ շատ սիրում ենք եւ հաճույքով ենք միշտ ձեզ մոտ գալիս։ Մենք ենք շատ սիրում, Շուշան, եւ վերջերս ես նորից տեսա, որ նորից փայլում եք Կանի կարմիր գորգում։ Այս անգամ ինչ կար այնտեղ։ Այս անգամ ես արել էի մի ֆիլմ, որի երաժշտությունը ես էի գրել։ Իհարկե ֆիլմը չէր անցել այնտեղ այն հարթակները, որը մեզ էր պետք որ անցներ, բայց համենայն դեպս հայտը ներկայացվել էր, որը շատ ողջունելի է եւ շատ գովելի, որովհետեւ արդեն իսկ դա մեծ աշխատանք է։ Եվ բացի դրանից ունեի տարբեր հանդիպումներ տարբեր պրոդյուսերների հետ, որոնց հետ ձեռքբերվեցին հետաքրքիր համագործակցության եզրեր, ոնց որ գտնվեցին եւ նաեւ մենք Կարմիր գորգի այդ արարողությանն էի հրավիրված, որին պիտի մասնակցեի եւ այնտեղ ես ներկայացա մի շատ հետաքրքիր շորով, որը նույնպես արել էին հայ դիզայներ, ուրեմն Լուսինե Մովսիսյանը, որը կարողացավ իագործել այդ հրաշք գաղափարը իրենն էր եւ նա ինձ առաջարկել էր, ես ինձ մտավախություն ունեի ոնց կստացվի, ինչ կլինի եւ զգեստը կոչվում է Կոմիտասյան մանուշակներ, քանի որ նա ոգեշնչվել է Կոմիտասի ջրամանի նախշազարդերից եւ կարողացել է այդ ամենը պատկերել հենց զգեստի վրա եւ մոտ 2 ամիս նա նկարում էր, իսկ գեստը կարել է Նինա Սարգսյանցը, որը շատ տաղանդավոր հայ դիզայներ է, որ ապրում է Իտալիայում եւ Իտալիայում շորը կարվել է, հետո Հայաստանում նկարել ենք այդ շորի վրա, այո, եւ երբ որ ես հակա, ես հասկացա, որ այն ուղակի ինձ համար ոնց որ ստեղծված լիներ եւ այնտեղ կանում իհարկե շորը ֆուրոր էր արել, որովհետեւ ինքը նման չէր ոչ մի բանի, ոնց որ նման էր ու նման չէր։ Մենք ձեզ մաղթում ենք հաջողություններ եւ համոզված ենք, որ արդեն մայրիկի մասին երգը կլինի, ելի կգանք մեզ բավարար, կներկայացնենք սիրով եւ ուզում եմ, քանի որ դուք ամեն անգամ այսպես գեղեցիկ նվերներով եք գալիս, հա, արվեստի այս հրաշալի դրսևորումներով, մենք էլ ուզում ենք ձեզ էլի նվիրել բացիկներ, էմոցիաներ, տրամադրություն, որը ինչպես արդեն Շուշան տեղյակ է։ Ես տեղյակ եմ։ Այո, արև բացիկներն են, որտեղ սրտի տարբերակով են այստեղ գրված է սիրում եմ եւ նախատեսված են սիրելի մարդկանց նվիրելու համար։ Այստեղ իհարկե երգերից ֆրազներ են, Հայկոյի երգից է սիրում եմ քո աչքերում սերն իմ սիրուն է։ Սա համոզված եմ եւ իհարկե Սիրուշոյի երգից քեզ երկինքը հաստատ ինձ համար է հորինել։ Նվիրեք բոլոր այն մարդկանց, ովքեր այս բառերն են ձեզ համար։ Դիզայնը փոխել եք, ավելի գեղեցկացրել իդե։ Ամենակարևոր բառերը ստացանք առավոտ կանող։ Շատ լավ, թող այս բառերն ուղեկցեն ձեզ միշտ։ Եւ իհարկե սերն է, որ տալիս է այդ ուժը, որպեսզի գրվեն ու արարվեն երգերը։ Լիքը սեր բոլորիդ։ Առանց սեր ոչինչ չի լինի։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ։ Հիմա կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։